ես իհարկե որպես մանկաբարձ գինեկոլոգ, որպես կին, որպես մայր դեմ եմ այդ հղիությունների ընդհատումներին։ Առաջ, եթե երեխայի ծնունդը համարվում էր աստծո պարգև, այսօր համարվում է պարզապես սեռական հարաբերության արդյունք։ Շատ դժվար է այդ կապը վերականգնել, ընտանիք երեխա կապը վերականգնել, որտեվ և ծնողն է սովորում, որ երեխան հեռու է իրենից և չի զբաղվում խնամքով։ Վերջը, եթե երեխայի հայրը տանը չէ, մայրը տանը չէ, ինքը ինքնուր ունի, կարող է ինչ, այսպես ասած, մտքի միտքը ունենա, ինչ ուզենա, կարող է կատարել։ Երեխաներին դաստիարակում են ռոբոտային կերպարի մեջ, սա արա, սա մի արա։ Շատ ընտանիքներ պետք է որ իրենց որոշումը վերանայեն և թույլ տան այդ երեխային ծնվելու։ Երեխաները խնդիրներ կրող են, այն խնդիրները, որոնք ստեղծում են մեծահասակներ իրենց համար, և դրա հայելին են, ինչպես որ մենք սովոր ենք ասել։ Եթե չունենանք մանկատուններ, մենք պետք է ունենանք շատ ծառայություններ երեխաներին ուղված։ Օրենք ամեն մեկ ազգը իր համար պիտի ստեղծի, հիմնվելով իր ազգային ավանդությունը։